Բարևձ, սարգելի հայրենակիցներ, որոշեցինք ձեզ նոր ֆորմատի հաղորդում ներկայացնել, օգտագործելով վերջին տեխնոլոգիաները։ Տեսնենք, եթե ձեզ դուր եկավ, կշարունակենք, եթե ոչ, խնդրում եմ մեկնաբանություններում անպայման նշեք, ինչքանով է այդ նոր ֆորմատը ձեզ հետաքրքիր և հարմար ինֆորմացիա ստանալու համար։ Շնորհակալ եմ, ինչպես միշտ սպասում ենք ձեր բաժանորդագրվելուն, լայքելուն և նյութերի տարածելուն։ Ուսամ ձեզ հաղորդումը դուր կգա։ Իրավիճակը ռազմաճակատում։ Ուկրաինայի զինված ուժերը շարունակում են հարվածներ հասցնել հակառակորդի կենդանի ուժին և մոտենում են Գորլովկային և Դոնեցկին։ Մեկ շաբաթում 2 կիլոմետր ռաչխաղացում է գրանցվել։ Հարավային ուղությամբ և Ղրիմի տարածքում ակտիվորեն ընթանում են թշնամու պահեստների և նյութատեխնիկական ապահովման ոչնչացումը։ Վերջին մեկ օրվա ընթացքում տեղի է ունեցել ավելի քան 40 մարտական բախում։ Հիմնականում ծավալվել են տեղական մարտեր։ Այլ նորություններ։ Սլովակիան վերսկսել է ZSN-2 ինքնագնաց հաուբիցների մատակարարումները ուկրաինական բանակի կարիքների համար։ Կրեմլն ընդունել է Մոսկվային ուղված անօդաչու թռչող սարքերի սպառնալիքը։ Ինչպես հայտնի է, վերջին օրերին հաճախակի են դարձել հարձակումները Ռուսաստանի մայրաքաղաքի վրա։ Կրիվոյ Ռոգում ռուսական հրթիռային հարձակման հետևանքով զոհերի թիվը հասել է 6-ի, կա ավելի քան 70 վիրավոր։ Չնայած ռուսական սպառնալիքներին, 3 արտասահմանյան նավ է ժամանել ուկրաինական նավահանգիստներ։ 3 քաղաքացիական բեռնատար նավ, Իսրայելից, Հունաստանից և 1-ը թուրք վրացական գրանցումով անցել են Ռուսաստանի շրջափակումը Սև ծովում և խարսխվել Դանուբի դելտայի ուկրաինական հացահատիկի նավահանգիստներից մեկում, չնայած Ռուսաստանի սպառնալիքներին։ Դադարեցնելու ուկրաինական նավահանգիստները, հացահատիկի միջանցքը ապաշրջափակվել է։ Միջազգային նորություններ։ ԱՄՆ-ն վիզային սահմանափակումներ է մտցրել Հունգարիայի քաղաքացիների համար։ Որոշ վերլուծաբաններ դա կապում են Բուդապեշտի Պուտինամետ արտաքին քաղաքականության հետ։ ԱՄՆ Սենատը կոչ է արել Վաշինգտոնին և նրա դաշնակիցներին ճնշում գործադրել Ալիևի վրա։ Սենատի արտաքին հարաբերությունների կոմիտեն Twitter-ի իր պաշտոնական էջում անդրադարձել է Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի արգելափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված ծանր հումանիտար իրավիճակին։ Արմիր Խաչի միջազգային կոմիտեն փրկողակ է ծառայել Լեռնային Ղարաբաղի համար։ Այնուհետև Ադրբեջանը կտրեց կենսական սննդի և դեղամիջոցների այս վերջին աղբյուրը։ Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի շրջափակումից անցել է ավելի քան 7 ամիս, եկել է ժամանակը, որ ԱՄՆ-ը և նրա դաշնակիցները ճնշում գործադրեն Ալիևի վրա, ասվում է հայտարարության մեջ։ Կոմիտեի հայտարարության մեջ ընդգծվում է, որ մարդկային կյանքին վտանգ է սպառնում։ Սամանթա Փաուերը, հետևելով Էնթոնի Բլինքենին, կոչ արեց ազատ տեղաշարժի և մարդասիրական մատակարարումների հնարավորություն տալ Լաչինի միջանցքով։ Այսօր այսքանը։ Մինչ նոր հանդիպում։